Արդյոք ձիտակարդ, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Արդեն այն ժամանակներն են, որ ընդհանրապես իրավունք չունի հայը կամ թեկուզ բարեկիրթ մարդը խափի մյուսներին։ Սա արդեն այն ժամանակն է, որ պետք է խոսել միայն ճշմարտության մասին։ Դրա համար նախ ուսումնասիրենք սկզբից Չաքուչի սարքածը բրակ է։ Սիրիայում առաջին անգամ, երբ որ ամերիկյան բայրակթարները, այսինքն ամեն ինչ արված է Ամերիկայում, միայն շրուբներով հավաքում են, պորտուգայկա շրուբներ մերկուած ձգում են, Թուրքիայում անուն դրել են բայրակթար։ Այդ բեսպիլոտնիկը դեռ 20 տարի ամերիկացիք աշխատում էին դրա վրա և աշխատել են, իսկ Ռուսաստանը քնել էր այդ ուղությամբ։ Եվ ցույց տվեց, որ մինչև 15 կիլոմետր բարձության վրա, նույնիսկ նրա վրա դրած աչքը Ռուսաստանում արտադրված Կալիֆորնիում ամենածանր նյութի, ամենածանր նյութերից մեկի մեկ ատոմ է դրված, որը կարողանում է հստակ տեսնել ամեն ինչ, ինչպես մենք տեսնում ենք, որ 10-12 կիլոմետրից ադրբեջանցիք դիտում են մեր զինվորներին, նույնիսկ մեքենաները, և են մի անգամ ծառի տակ թաքնված բուսին խփեցին, որի մեջ 15 հայեր էին։ Այսինքն ռուսները նույնպես բայրակթարներին կրվելու են Դոնեցկում, Սուսուփուս հետ են քաշվելու։ Եվ Ռուսաստանը գիտի, որ արդեն կրված է ինքը։ Նույնիսկ հայերի խփած այդ բայրակթարներից Ռուսաստանին պետք է ամենաքիչը 10-12 տարի, որպեսզի կարողանա այդպիսի սարք ստեղծի։ Ռուսաստանը այժմ ավելի վատ վիճակի մեջ է, բայց դա կապ չունի։ Ռուսաստանը հենց ինքը գնաց Էրդողանի հետ բանակցության, որպեսի Հայաստանը հանձնի Էրդողանին։ Դա այս ծրագիրը դեռ Պուտինի ուղեղի մեջ են լսրել, այս դատար կեսը կտրած, որ ցույց եմ տալիս նկարը, ուղեղի մեջ են լսել, դեռ նա երբ որ ծառայում էր Գերմանիայում։ Նրան արդեն պատրաստում են և մի անգամից գալուց հետո, մի քանի ամիս հետո արդեն Ելցինը կառավարությունը տվեց նրան։ Ինքը, Գորբաչովը, Ելցինը, բոլորը գիտեին, որը որքան պետք է նստի, որը ինչ գործ պետք է անի։ Էրդողանը իր գլխից մեծ կեղտ չի կերել, որ տարբեր արտահայտություններ արտահայտի։ Դա Անգլիայի թագավորական ընտանիքի խոսքերն է, Էրդողանի լեզվով ասած։ Եվ Էրդողանը մոտ օրերս ցույց տվեց նաև մի քարտեզ, երբ որ արաբական ամբողջ թերակղզին Իրան, Հայաստան, Վրաստան, Թուրքմենիա, Ադրբեջան և այլն, դրանք բոլորը պետք է կոչվի մեծ խալիֆատ։ Այսինքն երրորդ համաշխարհային պատերազմից հետո 30-ական թվերին արդեն Թուրքիան պետք է կոչվի խալիֆատ, վերևը պետք է լինի Ռուսաստանի ինչ-որ մի մաս, մի մասը Չինաստանին միացած, մի մասը միացած Կանադային, մի մասը Եվրոպային, մի մասը Ռուսաստան, և անգլիացիների համար ավելի ձեռնտու է մեզ մի քանիսի հետ կապ ունենալ, քան այսպիսի մանր մունր Հայաստանի նման երկրները, որոնք կան։ Դրա համար մեկ խափի մեր հայերի, որ ինչ է լինելու, տեսեք այժմ ինչ են կատարելու։ Եվ այժմ ցուցադրեմ նաև սա, որպիսի հասկանալի լինի։ Հայի գլխին խախ։ Ինչ են այսօր քարոզում Երևանի փողոցներում։ Իբր Հնդկաստանը, Իրանը, Եվրոպան,
նույնիսկ Ամերիկան Հայաստանի հետ, Վրաստանի հետ միասին պետք է ստեղծեն նորից մետաքսի ճանապարհը, միացնելով Եվրոպային Սև ծովով և միացում Եվրոպային։ Այդպիսի արտահայտություններ անող ոչխարներին միանգամից ասեմ, Չինգիսխանը չէր ստեղծվել Անգլիայի կողմից որպես միայն կոտորեր կամ տարածեր վերին մասերում, ինչ որը Ռուսաստանն է և նույնիսկ մինչև եվրոպական մի քանի երկրներ, ինչպիսին Հունգարիան է, որ գային բում դնեին և իրենց արմատները այդտեղ գցեին, այսինքը և Հունգարները, և Ռուսները, և Ռուսաստանի բնակչության 80%-ը թաթար մոնղոլներ, սելջուկ թուրքերի և եվրոպացիների հետ խառնված խառնուրդներ են, դրանք ջորիներ են, մի խոսքով ասած։ Եվ այդտեղ Անգլիայի թագուհին իր ընտանիքը դեռ Չինգիսխանի ժամանակ Մետաքսի ճանապարհը փակեցատուկ նրա համար, որովհետև հայերը 10-11-րդ, 12-րդ դարերում ավելի մեծ նավատորմ ունեին առևտրական, քան անգլիական ռազմական նավատորմներ, ոչնչացնելով հայկական նավատորմը, և փակելով այդ ուղին, այդ ժամանակներից սկսած հայերը սկսեցին ավելի վատ ապրել, մինչև այդ ավելի լավ էին, և մյուս երկրները, դրա համար Աղվանստան միշտ կռիվներ, դրա համար Հնդկաստանը բաժանվեց երկու մասի, Պակիստան և Հնդկաստան, երկու պատճառով, առաջին պատճառը, որ աշխարհը չասեր ամենամեծ երկիրն է, աշխարհի 25%-ը այնտեղ են ապրում, և միևնույն ժամանակ Պակիստան և այս կոմի երկրները պատնեշ դրեց միանգամից, որպիսի չլինի այդպիսի բան։ Այն, որ մտածել է Էրդողան, Պուտին, Չինաստան, Ադրբեջան նույնպես մետաքսի ճանապարհ իրենց համար և այս վերևը իրենց համար, դա միայն խաբեություն է և հայի գլխին խաղ։ Եվ այսօր ասել, որ ահա սրանք, սրանց, որոնց դնում եմ այս կոմը, սրանք մեզ հետ են, այսքանը մեզ հետ են, իսկ այսքանը մեզ դեմ են, մենք պետք է միանանք սրանց և սրանց հետ կազմենք կոալիցիա, դա փողոցային խաղ է, ձեր լեզվով ասած, այս լկտին, որը ինքն է իրեն նշանակել սրիկայաբար իր ընտանիքը, դա լկտի խաղ է, ինչպես խաղում են Երևանի փողոցներում։ Բոլորն էլ գիտեն սրանք, բոլորն էլ այս ստրուկ ծաղրածուները, բոլորն էլ գիտեն, որ սա իրենց տերն է։ Եվ իրենց տերը ինչ է լասի, հայերը գնա սրամոտ, թե սրանց մոտ, թե սրանց մոտ, եթե սա որոշել է, որ պետք է վերջը տրվի, այսինքը սրանք ուզեն, թե չուզեն, վերջը պետք է տան։ Այդ է հարցը։ Եվ այսօր մոլորության մեջ գցելով հայերին, ինչպես 1915 թվականին այ ռուսը չոքնեց, անգլիացիներին տանք Կիլիկիայի ոսկիները, անգլիանն էլ հետո ասի կներեք, զբաղված եմ այլ հարցերով, չեմ կարող Ֆրանսիան այդտեղ պոչը քաշի Կիլիկիայից, դա նույնն է, որը կատարվում է նույնպես այսօր Հայաստանում։ Այսինքն դուք մեկ մտածի, որ սրանք ձեզ դաշնակից են լինելու, կամ որևէ դաշնակից կա, դուք դաշնակցի արժանի չեք, որպիսի ունենակ նաև դաշնակից, և աշխարհին ապացուցեցիք, որ իրոք քոնձրոտ եք, գիտեք ինչի համար ապացուցեցիք, որ քոնձրոտ եք, որովհետև այս 4 սրիկաները կրեցին տարան Հայաստանի ունեցածը 4 տրիլյոն գումար դոլարով հաշված,
որը Հայաստանը ոչ թե միայն Սինգապուր, կդարձներ 10 Սինգապուր. Այստեղ նաև մի հարց ասեմ, որ ձեզ ավելի պարզ լինի ամեն ինչ. Ինչի Լևոնից սկսած մինչ օրս հայերի 90%-ը հավաքվում է Երևանում. Մյուս տեղերը ստիպողաբար աշխատատեղ չեն բացում, ինչի համար. Դա նույնպես վերևից եկող ծրագիր է, նրա համար, որպեսզի ոչխարների թավաքեն մեկ տեղ. Իսկ այն սամանային գյուղերը, քաղաքները շատ հեշտությամբ նրան կհանձնվեն, կփախչեն Երևան և այդտեղ բոլոր ոչխարներիդ միանգամից պոչներդ կխուզեն։ Այ հենց դրա համար, հենց Լևոնի ժամանակներից սկսած, սկսվեց նա, որ միայն Երևանը և մնացածը ոչինչ։ Դա նրա համար է արված այս լկտի կողմից, որպիսի Հայաստանի շրջանները նախ դատարկվեն, մի մասն էլ, որոնք գալիս են Երևան, կենտրոնացվի մի տեղ, որպիսի միանգամից ոչխարներիդ հեշտ լինի բոլորիդ գտնել և գլխատել։ Եվ այսօր այս բևեռը դուրս է եկել իբր այն հարցով, որ իբր սրանք ցանկանում են, որպիսի Հայաստան նաև Վրաստան միասին բացեն մետաքսի ճանապարհը, որը մեզ համար առաջընթաց կլինի։ Բոլորը տել կայեք և սրա ժամանակ, և սրա ժամանակ, և սրա, և սրա ժամանակ։ Այդ ժամանակներում նույնիսկ այս պատերազմի ժամանակ ինչ եք բոլորդ քուն մտել, հիմա դուրս եկաք, հիմա առաջադրանք ստացաք։ Եվ այս դժվար պահերին հայերին ինչով եք փորձում խապել։ Եվ հարցը եղել նաև, թե որ երկիրը գնանք ավելի լավ է։ Եթե ձեզ չխապեմ, եթե մեծ հնարավորություն ունեք, ավելի լավ է գնացեք թագավորական երկրներ։ Առաջի հերթին Շվեդիա, Նորվեգիա, Դանիա, եթե կարող եք Անգլիա, դա շատ լավ կլինի, նույնիսկ Ավստրալիա, Կանադա, այս կորոնավիրուսի հետ հիմարություններից առանց վախենալու, իսկ եթե միջին կարգեք, ապա վեշերը թավաքեք և գնացեք Լատինական Ամերիկա, ոչ թե մեծ քաղաքներ, այլ ամենաաղքատ ծայրամասային գյուղեր, որպեսզի ձեզ նույնիսկ չգտնեն էլ այնտեղ։ Եվ երրորդը Աֆրիկական, այն երկրները, որտեղ նոսր է բնակչությունը, եթե գումարներ ունեք, որովհետև չեք աշխատելու, կարողանաք ապրել, կարող եք Հայաստանից ավելի լավ ապրել այդ երկրներում և չկորցնել ձեր ընտանիքի, ձեր հարազատների կյանքը։ Այս բևեռը նույնպես խափում է, սա այն խաղն է, երբ որ վերջում ռուսներն ասելու են, տես անցան Ամերիկայի կողմը, Ամերիկան ասելու է կներեք, այլ գործերով եմ զբաված, նույնը Անգլիա, Ֆրանսիա, Գերմանիան, կամ ընդհանրապես չեն էլ պատասխանելու և թուրքը գալու է սրբելով տանից ես։ Ահա թե ինչու է նաև այս բևեռը հիմա դուրս եկել, որպեսի վերջնականապես սրան ձեռքով ոչնչացվի Հայաստանը։ Նիկոլին պետք է գլխատել և այս չորսին, քանի որ եթե երկիրը չունի գումար, երկիրը չունի արդյունաբերություն, հատկապես ծանր արդյունաբերություն, դա վերևի երեքի մեխն է, և Նիկոլին այս վերջերս կատարած բոլոր սրիկայությունները, պատերազմը ճիշտ է 90%-ով ընկնում է Նիկոլի վզին, բայց եթե Նիկոլի վզին ընկնում է 90%-ով պատերազմը, ապա 300%-ով ընկնում է Լևոնի ուսերին, 250 Ռոբերտի, 180 Սերժին, նոր 90%-ով Նիկոլի վզին է ընկնում այդ պատերազմը։ Եվ պատերազմը միևնույն ժամանակ ընկնում է նաև սրանց վզին։ Եթե դուք կայիք, հիմա Սասնա ծռեր նորից բարձրացնում եք, Սասնա ծռերով Սերժին Պաձերշկա արեցիք, որպեսզի Սերժը Սահուն առանց
տարածություն հասնելու բացի այն 800 հեկտարը, կառավարությունը հանձնի Նիկոլին և Նիկոլի գլխին ջարդվի այս ամենը։ Հիմա էլ Սասնա ծռերով Նիկոլին եք պաձերշկա անում, որ վերջնականապես Հայաստանը կործանեք։ Եթե որևէ մեկը այս 5-ից կամ ավելի շատ եք, ինչ է, կարող եք հետս վիճել, խնդրեմ վիճեք, ասեք, թե ինչ են Մետաքսի ճանապարհը բացում և այս արյունոտ ձեռքերով, ամբողջությամբ արյունոտ աշխարհի միակ ամենամեծ հանցագործը ձեզ թույլ է տալու, որպեսզի Մետաքսի ճանապարհ բացեք, կամ Ամերիկան տեր է կանգնելու Հայաստանին, եթե նա որոշել է Հայաստանը ոչնչացնել։ Հայաստանը արդեն ներսից ոչնչացած է, ոչ մի երկիր չեն կարող գրավել կամ իշխել այդ երկրին, մի գուցե կարողանան շատ մեծ դժվարությամբ մեկը 50-ին կորուսներով տիրել այդ երկրին, բայց ոչ այնպես, ինչպես 44 օրում այդ մեծ տարածությունը Նիկոլը ջրի գնով հանձնեց Ադրբեջանին։ Նույնը ամբողջ Հայաստանը կհանձնեք, քանի որ ոչ թե միայն զենք չունեք, այս նույնիսկ այսօր զինաթափվում եք, միայն ոստիկանների ձեռքին է զենքը գտնվում, որոնք կպաշտպանեն սրանց, մինչև սրանք փախչեն, և այս 5-ը նույնպես։ Եթե մենք դիտարկենք այս բոլորին, ապա Մասադի, ԿԳԲ-ի լրտես, ազգությամբ թուրք, ազգությամբ ադրբեջանցի, Բաքվի ԿԳԲ-ի լրտես, ազգությամբ ջհուդ, Բաքվի ԿԳԲ-ի լրտես, ադրբեջանցու և արմյանկայի ծնունդ, Ռուսաստանի ԿԳԲ-ի Պուտինյան լրտես, կանադական լրտես, Սորոսի գրասենյակի փոխնախագահը, Սորոսյան լրտես, Լևոնյան, քոր Լևոնի, ինչպես Նիկոլին էր աճեցել, նույնը սրան, Ժիրայրին ասացի, այն անգամ Վարուժանին, Սերժի հպատակ և ամերիկյան գործակալ։ Եվ սրանք ինչ են ցանկանում այժմ անել Հայաստանի փողոցներով թափառելով, և որ երկիրը արդեն կործանվել է, և ինչով պիտի փրկեն, որն է սրանց տված ծրագիրը։ Անդրադառնանք ոչ թե Քեմալ Լենին այդ փաստաթղթերին, այլ միջազգային փաստաթղթերի, ինչ միջազգային փաստաթուղթ կամ ինչ ուզում ես հանի, այսօր այն պահն է, որ ճիշտը խոսեք, այլ լկտիներ բոլորդ։ Մակեդոնիան ոչ մի փաստաթուղթ չուներ, մեկ գիշերվա մեջ դարձավ Մակեդոնիա, Պաղեստինը, պաղեստինցին, որը հանդիսանում է ինչպես այ իր էթնիկ հողում, թափառական ջհուդին բերեցին Պաղեստինը, բաժանեցին երկու մասի, մեկ գիշերվա մեջ կեսը տվեցին Պաղեստինին։ Ինչի մասին է խոսքը, ինչ ստեր եք եկել հորինելու և ինչով եք փորձում ազգի ականջները գլուխը լցնել։ Բավական է սուտ խոսել, ամեն ինչ ունի իր սահմանը, գոնե մի քիչ մնացածիդ եմ ասում, հայ ազգին, կարդացեք այս մարդու ամեն մի խոսքը և ապրեք, գոնե այսօրվանից հետո այդպիսի, ես չեմ ասում ուրիշների, կամ մեզ լսեք, կամ մենք ենք ճիշտ, կամ այսինչ, լսեք, գոնե այս մարդու գրածները կարդացեք և հիշեք ամեն ինչը, դա է բարձրագույն կետը։ Եթե դուք փորձում եք մարդ դառնալ, նույնիսկ Հայաստանը կորցնելուց հետո կարող եք նորից Հայաստանը գրավել, եթե մարդ լինել, իսկ եթե պետք է լինեք սրանց նման սողուններ, ապա ոչ միայն Հայաստանը, նաև ձեր կյանքը կորցնեք։ Իսկ սրանց մասին ու ընդհանրապես բոլորիդ մասին, նաև աշխարհի մասին մի փոքրիկ ֆիլմ կհրատարակեմ, որպեսզի այս տավարները նույնպես հասկանան, որ իրենց տարած գումարները և իրենք ապագա չունեն, որտեղ էլ ապրեն, այլևս ապագա չունեն, աշխարհը գնում է այլ ուղղությամբ։
Այն ինչ որ տարել են, դա ոչ թե թուղթ է դառնալու, դա ընդհանրապես կորչելու է անհետ, դրանք չկան այլևս։ Իսկ եթե այդ գումարները դառնային գործարան, դառնային ֆաբրիկա, դառնային աշխատատեղ, դառնային ինքնաթիռ, տանկ, գոնե ավտոմատի փամփուշներ դառնային, դա ուրիշ է։ Եվ եթե երկիրը չունի տնտեսություն, սրանք ուզում է, ինչ ուզում է ասեն, ոչինչ էլ չի փոխվելու։ Հայաստանը գնաց Ռուսաստանի հետևը համբուրեց, Ռուսաստանը Արցախը տվեց, հիմա էլ սրանք Ամերիկայի հետևն են գնամ համբուրելու, որ մյուս կեսը տա։ Եթե Ամերիկան դա կասեք հիմա ոչ Բայդենի ժամանակ էր, Տրամպի ժամանակ էր, Տրամպը Պուտինին սիրում էր, լրեց եւ այլն, դրանք բոլորը խաղեր են։ Աշխարում կրկնություն չլինի ձեզ համար, ասեմ, ոչ մի շուն չեն սատկացնի և ոչ մի մետր սրանք և ավելի սրանցից հզորներ, թե գիտեք, կամ սրանցից թույլ է, ոչ մի մետր չեն տեղաշարժվի, եթե այս կնոջ դաբրոն չունենան։ Սա է ճշմարտությունը։ Եվ այսօր հայաստանցիներին մեկ խափի, մեկ խափի, և թող նրանք կողմնորոշվեն ըստ իրենց ունեցած գումարների, և ի միջալյոց գումարել մոտներդ մեկ պահի, կամ ոսկի սարքեք, կամ սարքեք արժեքավոր իրեր, որպեսի արտասահմանում կարողանաք դրանով ապրել, քանի որ փողը ընդհանրապես անհետանալու է մի քանի տարի հետո։ Այսքանը և մեկ փորձի խապել ազգին, ազգը արդեն այս լկտիների պատճառով կորցրել է ամեն ինչ և կորցնում է վերջին 29,000 քառակուսի կիլոմետր հողակտորը, որը ծաղրանքի է նման, կնոջ, գլխի և բարակ վզի, և սրանք իրոք հասցրեցին Հայաստանին կնոջ վզի և բարակ, կնոջ, գլխի և բարակ վզի, աննամոթաբար և մինչ օրս ելույթ են ունենում դեռ ինչի համար, իրենք էլ չհասկանալով, որ վաղը հենց իրենց վերջն է, և թեկուս նաև ձեր վերջն է, սա վերջն է, և վերջում չի կարելի խապել ազգին։ Դրա համար ես երկու վերջին ֆիլմերում ասացի, որ մեր խմբի բոլոր անդամները փոխել են անուն ազգանունները, քանի որ նրանք շատ կարևոր ազնավորություններ են, որպեսի չգտնվեն հետագայում, տարբեր երկրներում են, միայն ես եմ մնացել, ես մինչև վերջ պետք է ելույթ ունենամ, և այս ֆիլմը լավ կլինի ձայնագրեք, քանի որ շատ կարճ եմ խոսում, և պահեք ձեզ համար, կտեսնեք, որ այստեղ ամեն ինչ ճիշտ է խոսացված։ Կրկնություն չլինի ասել է, եթե գողացված է արդյունաբերությունը, եթե գողացված են հանքերը, այլևս ոչինչ չկա, եթե երիտասարդներին խեղաթյուրել են, նրանք չունեն համապատասխան կրթություն, գիտատեխնիկական, ինժիներական, որպիսի տարբեր երկրներում, թեկուզ մեր երկրում ներմուծվի երկաթ, թե փայտ, դրանից ինչ-որ բան պատրաստվի և էքսպորտ արվի, ապա դուք բոլորդ սրիկա եք, բոլորդ սրիկա եք, և այդ երկիրը չի կարող ապրել միայն գյուղատնտեսության վրա և Ռուսաստանում աշխատող կամ արտասահմանից ստացած գումարներով։ Սրիկա եղել եք բոլորդ էստեղ գտնվողները, և սրիկա էլ կմնաք, և սրա նրա ջրին, դա նշանակություն չունի ում լրտեսնեք, սրա նրա ջրին ճաղացին ջուլ լսնողը միշտ էլ աշկը ցամաք կմնա, և ձեր ճակատագիրը հատկապես էս չորսին էդ, կասեմ հաջորդ ֆիլմում ավելի պարզ, որպիսի հասկանաք, որ այն ինչ տարել եք, վաղը զրո է, բոլորը նույնպես քոնձրոտ փողոցային եք լինելու, քանի որ ուրիշ ոչինչի ընդունակ չեք, չիպավորված պորնիկներ եք լինելու, եթե կենթանի կմնաք, եթե չեն սատկացնի, շան նման։ Հիշեք հայեր, հենց սրա ժամանակ, եվ որ ես ելույթ է ունենում, որ ես սրիկային պետք է գնդակարել 90-ական թվականներին,
մի մասը ծիծաղում էիք, մի մասը վախենում, մի մասիդ էլ հեջ պետք չէր, դա այսօրվա համար էր։ Եվ այսօր, ինչպես ասում են, Գողինն ու Բարոյականինը 40 օր է, ձեր 40 օրը լրացավ այսօր և հասկացավ, որ ճիշտ էր, որ պետք էր ժամանակին սրանց գլխատել։ Ցանկացածին կարելի էր այնքան հետևել, որ մի այնպիսի տեղ գտնել, որ իրենք էլ չկասկածեին, որ այդտեղ կարելի է վերացնել, և հազարավոր ձևեր կա վերացնելու, 100 հազարավոր ձևեր կա։ Միայն դուք ցանկություն չունեիք, դուք ցանկություն ունեք միայն ստրուկի նման ապրել։ Գիտեմ, որ մեծ մասը արմեններ են, թուրքաջեհուդներ, ադրբեջանցիներ հայի անուն ազգանունով, իսկ իրական հայերին Հայաստանում գտնվող և արտասահմանից դուրս, ճշմարտությունն ասացի ձեզ, և փորձեք այն երկրները, որտեղ շեշտեցի, դրանք ձեզ համար կլինեն հետագայում հայ ազգի ծաղկման համար։ Եվ ամենակարևորը, մոռացեք նաև կրոնը, թե գուզ մուսուլմանական երկրում կլինեք, կրոնը դա ոչինչ ձեզ չի տալիս։ Միայն ամուսնացեք 7-րդ պորտը հայը հայի հետ, և միևնույն ժամանակ լեզուն չմոռանաք, իսկ կրոնը դա խաբեություն է։ Եվ գաղթելուց վերցրեք այս մարդու գրքերը, այս մարդու մտքերը կարդացեք, մեզնից ոչինչ չեմ ասում։ Այսքանը։